Նախորդ եսանյութում մենք միասին բարձացինք, թե որքան է X պատահական մեծության արժեքներից յուրաքանչյուրն ընդունելու հավանականությունը։ X-ը կարող է ընդունել 0-ից 6 արժեքները, և մենք հաշվեցինք դրանցից յուրաքանչյուրի հավանականությունը։ Այնուհետև ես ձեզ խորհուրդ տվեցի, որպեսզի դուք ինքնուրույն կազմեք այս պատահական մեծության հավանականությունների ծիագրամի տեսքով որպեսի ավելի լավ տպավորվի։ Բայց ես մտածեցի, որ ավելի լավ կլինի, որ մենք միասին կազմենք այդ դիագ್ರಾմը։ Ուրեմն մենք ունենք երկու առանցքներ, սա y առանցքը եւ սա x առանցքը, ահա։ Ուրեմն եկեք այս ուղագիծ առանցքի վրա նշենք հավանականությունները։ Ամենաբարձր հավանականությունը 32 հավանականությունն է։ Ուրեմն եկեք վերցնենք մինչեւ 40։ Ուրեմն 10-ից 40։ 10% 20% 30% եւ 40%։ Ահա։ Եվ x առանցքի վրա ել, հորիզոնական առանցքի վրա ել նշենք արժեքները։ Ուրեմն x-ը կարող է ընդունել զրո արժեքը, 1 արժեքը, 6 արժեքը։ Երկու արժեքը, ահա։ 3 արժեքը։ Ես առաջարկում եմ միանգամից ավելի լավ է ներկայացնենք հավանականությունները։ Ուրեմն, 0 արժեքը ընդունելու հավանականությունը 0.1% է։ 0-ին շատ մոտ, ահա։ Այսպես եկեք նշենք։ 1 արժեքը ընդունելու հավանականությունը 1% է։ 0-ից մի փոքր վերև։ Ահա, այսպես։ Այնուհետև 2 արժեքը ընդունելու հավանականությունը 6% է հապուննակ մոտավորապես այսպես իմի պատկեր։ 3 արժեքը ընդունելու հավանականությունը 18.5%, 20-ին մոտ է 5-ին մոտավորապես, ահա, այսքան։ Ահա, այսպես։ Այնուհետև ունենք 4 արժեքը։ Ահա, սա 4-ը, որը, որ, որի հավանականությունը 32.4 է։ Ահա, մոտավորապես այսպես։ երեսուն 2.4 %։ Այնուհետև ունենք 5 արժեքը, սա 5-ն է եւ նաեւ 6-ը, ահա։ Ուրեմն 5 արժեքը ընդունելու հավանականությունը 30 % է, 32-ից շատ քիչ։ Ահա այսպես։ Ահա, սա եւ 6 արժեքը ընդունելու հավանականությունը 11 %։ Ահա մտավ որապես այսքան։ Ահա տեսնում եք մենք շատ հեշտությամբ ներկայացեցինք x պատահական մեծության հավանականությունների բաշխումը։ Եվ կարծում եմ, որ ահա այսպես հիստոգ್ರಾմի տեսքով հավանականությունները ներկայացնելը շատ ավելի լավ է տպավորվում, քան եթե մենք պարզապես գրենք տոկոսները եւ մոտավոր պատկերացնենք։ Բնականաբար, եթե մի քանի անգամ այսպիսի դիագրամներ նկարենք, հիստոգրամներ նկարենք, դուք արդեն միանգամից միուս Իրավիճակներում երբ հաշվում եք հավանականությունները, միանգամից արդեն կհպատկերացնեք թե ինչպիսի պատկեր ունեք, եւ այդ պիսով ավելի լավ կհպատկերացնեք թե ինչպիսի երկանթային ɓաշխում է դրված։